Բարի երեկո, այսօրերին հանրային քաղաքական շրջանակների ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան, Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյան հերակա բանավեճը։ Թեև երկրորդ նախագահը հայտարարեց, որ չի պատրաստվում որևէ մեկի հետ բանավիճել, առավել ևս վարչապետի, քանի որ նա անհույս է, իր խոսքերով ասած, դա է ցույց տվել նրա գույնզգույն աղյուսակներով վերջին հոդվածը։ Բայց ժողովրդախոսակցական լեզվով ասեմ, հավանաբար այս խմորը դեռ շատ ջուր կվերցնի։ Սա երկրի հարցը ծրագրին է, այսօր ես զրուցելու եմ տնտեսագետ, մարդկային զարգացման միջազգային կենտրոնի փորձագետ Աշոտ Խուրշուդյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Հասկանալի է, որ այս բանավեճի շուրջ քաղաքական աղմուկ ավելի շատ է, արձագանքները քաղաքական ավելի շատ են, քաղաքական ենթատեքստերը, ջրի երես բերող վերլուծականները ավելի շատ են։ Հասկանալի է, քաղաքական գործիչներին, քաղաքագետներին հետաքրքրում է քաղաքական կողմը, տնտեսագետներին տնտեսական փաստարկները եւ հակափաստարկները, իսկ հանրությունը երևի թե մտածում է, թե լավ այս ամենից ինչ օգուտ կունենամ ես։ Հիմա դառնալով ձեզ, կարծում եմ, որ մեր զրույցը ավելի շատ եւ ավելի շուտ եւ հիմնականում տնտեսական հարթության մեջ կլինի, փաստարկներ, հակափաստարկներ։ Մի կողմ թողնենք, փորձենք մի կողմ թողնել քաղաքական համակրանք, հակակրանքները, եթե կան այդպիսիք, զուտ մասնագիտական հարթության մեջ ում փաստարկներն են ձեզ ավելի համոզիչ թվում։ Ճիշտն ասած, նախինս տարօրինակ է թվում այն, որ երկու քաղաքական գործիչներ փորձագետի լեզվով փորձում են վիճաբանել կամ բանավիճել եւ երկու քաղաքական գործիչներ, այո, վարչապետը եւ վարչապետի պաշտոնն է քաղաքական եւ նախագահի պաշտոնն է քաղաքական եւ նայելով տեքստերին միանշանակ ինչ որ փորձագետ է երկու տեքստերն էլ գրել, ես չգիտեմ կամ ինչ որ թիմ է աշխատել, միանշանակ երկուսն էլ նման փորձագիտական տեքստ գրելու եւ ուղերձ անելու, այսպես ասեմ, փորձը դժվար է ասել, փորձը չեմ տեսել, բայց ամեն դեպքում դա նրանց լեզուն չէ, ավելի շուտ քաղաքական լեզու կարելի է ակնկալել, բայց այնտեղ փորձագիտական լեզու է և դա ցույց է տալիս մյուս կողմից, որ փորձ է արվում։ Բայց մենք գործ ունենք մի դեպքում գործող վարչապետի, մյուս դեպքում նախագահի եւ նախկին վարչապետի էլի։ Այո, ես երբեք չեմ տեսել, որ նրանք փորձագետ աշխատեն։ Ես իրոք ասում եմ, նման նստեն, գրաֆիկ կազմեն, աշխատեն, դա փորձագետի աշխատանք է, փորձագետներն են անում։ Եվ եթե այդ հարթությունում դիտարկենք, օրինակ, երկրորդ նախագահը Ռոբերտ Քոչարյանը, եթե քննադատում է Տիգրան Սարգսյանին, ապա քաղաքական իմ ընկալումը այսպիսին է, նա կարող էր մեղադրել Տիգրան Սարգսյան, եթե դու այդքանը գիտեիր, ինչու ժամանակին ինձ չես ներկայացրել, օրինակ եմ ասում, որովհետև դա է ֆորմատը, ոչ թե նախագահ Տիգրան Սարգսյան, եթե դու այդքանը գիտեիր, ինչու չես ներկայացրել ժամանակին։ Այսինքն ժամանակին Տիգրան Սարգսյան եղել է կենտրոնական բանկի նախագահ, ժամանակին տնտեսագետների շրջանակում քննարկվել է այս խնդիրը, այն նորույթ չէ եւ պետք չի ներկայացնել հետ կրիզիսյան դաս, այսինքն այն դասը, որը եղել են մասնագիտական շրջանակում։ Խոսքը կոնկրետ շինարարության ծավալների մասին է խոսում, ահա կենսաթոշակայինի մասին էլ առանձին խոսենք։ Ամեն դեպքում աշխատում են փորձագետները, ներկայացնում են եւ այս խնդիրը քննարկվել է, բազմիցս է քննարկվել, որտեվ ցանկացած տնտեսագետ տեսնում է եւ իմ ձեռքին մի գիրք է, որտեղ նույնպես այդ խնդիրը լուրջ ներկայացված է, սա Կովկասյան վագր գիրքն է, որի վերնագիրը մի քիչ թերի է, պետք է լինի Կովկասյան վագրի թռիչքը դեպի անդունդը, որտեղ բովանդակությունում ներկայացված են այն բոլոր ռիսկերը, որ տեղի ունեցան կրիզիսից հետո, ճգնաժամից հետո, գովազդվել է միայն շապիկը, իսկ բովանդակության մասին ոչ մի քննարկում չի եղել եւ նկատի ունեմ նեղ շրջանակներում եղել է, հանրային չի եղել, ինչպես այսօր այժմ ընթացել է, եւ եթե հետ պատտենք ժամանակի անիվը, ապա կարող ենք ասել, որ այն, որ ներկայացվում է մի թևի կողմից, որ շինարարությունը շատ լավ էր տնտեսության համար, շատ տնտեսագետներ ժամանակին հենց հերքել են այդ թեզը, փուչիկ իրականում գոյություն ունի, Տիգրան Սարգսյանը նորություն չի ասել, բայց Տիգրան Սարգսյանը թերի է ճշմարտությունը ներկայացրել, մասնավորապես ներկայացրել է հետևանքը, պատճառների եւ այն դասի մասին, թե ինչու դա տեղ ունեցավ, նա լռել է, որտեղ այդտեղ ինքն էլ որպես կենտրոնական բանկի նախագահ իլլյուման ունի եւ լուրջ ներդրում ունի այդ փուչիկի ստեղծմանը։ Հասկանանք ինչու էր փուչիկ։ Եվ եթե նույնիսկ փուչիկ էր, ապա արդյոք այդ փուչիկը արդարացնում է այսօրվա կառավարության ցախորտությունը։ Կոնկրետ եթե հոման է մասնագիտական այս գրքի վերլուծությանը, այստեղ կա կրիսը, ինչպես կազմի տնտեսության վրա, եւ համարյա
տոկոսային համընկնում է այն անկմանը, որ տեղի ունեցավ։ Այս կրկում կանխատեսվել է երևի 14 և 18 թվերի վիճաբանության մեջ մտնենք 10%-ից մեծ, այդպես ասեմ։ Չէ, բայց տարբեր են, չէ, ասենք 14-ը 1-ը այլ է, 18-ը 5-ը այլ է։ Եկեք երկու թիվ համատեմ, որպեսզի պարզ լինի իրավիճակը, որտեղ կանխատեսում այդ ճշտության անհնար է անել։ Այստեղ գնահատված է, եթե շինարարությունը 30% անկում ապրի, ապա տնտեսության վրա դա մոտ 7% անկում կլինի, շինարարությունը ավելի շատ անկում ապրեց։ Բայց այստեղ նաև այլ գնահատական կա, ներկայացնեմ դրական, այսպես ասած, ազդեցությունը, որպեսզի պատկերացնենք մեր տնտեսության հիմնական թերությունը, որի մասին չեն խոսում ոչ երկրորդ նախագահը, ոչ այսօրվա վարչապետը։ Եթե արդյունաբերությունում 10% աճ արձանագրվի, ապա տնտեսությունը ընդհանուր կաճի 16.8%-ով, այսինքն ավելի շատ։ Եվ հիմնական թերացումը այն էր, որ տնտեսության մյուս հատվածները, այսպես ասած, ոչ մրցակցային և շատ վիճակի մեջ դրվեցին, և փուչիկը հենց այդպես է աշխատում, այսինքն մնացած ոլորտների հաշվին սկսում է մեկ ոլորտ զարգանալ։ Այսինքն մոտավոր և ավելի պարզ ասած, այսօրվա վիճակի պատճառը կամ պատճառներից մեկն էլ այն է, որ այն ժամանակ շինարարության շատ բարձ, շատ մեծ ծավալներ են եղել, և երբ որ շինարարությունը անկում ապրեց, ամբողջը անկում ապրեց, որովհետև տնտեսության մյուս ճյուղերը բավական անմրցունակ վիճակի են մեջ են դրվել։ Բերեմ պարզ օրինակ, փորձեմ պարզ լեզվով բացատրել, շինարարությունում ավելի շատ են վճարում բանվորին, քան ավելի բարդ աշխատող կրթություն ստացած մասնագետին, արդյունքում աշխատուժի հոսք է լինում դեպի ոչ մասնագիտական աշխատանք, այսինքն դու ունենում ես նման տնտեսություն, որը կոչվում է հենց ոչ մրցակցային տնտեսություն։ Ահա տարիներ, մոտ տասնյակ տարիներ խթանվեց շինարարությունը, իսկ խթանվեց և օրենսդրական մակարդակով, և տարատեսակ արտոնություններով, և բանակցություններով տարբեր միջոցներ ուղղվեցին հենց շինարարության ոլորտ, և նպաստող գործոններից մեկը, որի մասին լռում է Տիգրան Սարգսյանը, դա փոխարժեքի քաղաքականությունն էր, դրամը ահռելի տեմպով արժևորվեց, ինչը էականորեն նպաստեց ներմուծմանը և մեծ հարված հասցրեց տեղական արտադրությանը։ Եվ դա ինքնին նույնպես նպաստեց։ Այսինքն առանձնապես ճիշտ չէ եւ ազնիվ չէ այսօրվա ճախորտությունները, այս վիճակը բացառապես պայմանավորել նախորդ կառավարությունների ժամանակ իրականացված մեծ շինարարական ծավալներով։ Շինարարական ծավալները հետևանք էին ամբողջ տնտեսական քաղաքականության, եւ եթե փորձում ենք դաս քաղել կամ մեղադրել, ապա ամբողջ տնտեսական քաղաքականությունը պետք է անդրադառնա։ Լավ, ի՞նչ է խանգարում այդ շինարարական ծավալները ձգտել, պահպանել, շարունակել։ Անհնար է, որովհետև գնային քաղաքականությունը գները անկում են ապրում։ Պատկերացրեք, շինարարություն չի, շենք չի, այլ հիշենք նախկին 90-ականների բուրգերը, նույն փուչիկն է, այսինքն մարդիկ ձեռք էին բերում ինչ-որ բաժնետոմս, որի գինը աճում էր, հա, հետո նորից եղած գումարը ներ էին դնում։ Երբ գինը ընկնում է, պարզվում է փուչիկ է, գույություն չունի, ինչի արհավաչյան է այսօրվա դատարկ, այսինքն տները։ Մեկ զուգահեռ անցկացնեմ, որ պարզ լինի, նման փուչիկներ եղել են շատ և համաշխարհային կրիզիսն էլ էր այս ոլորտին առնչվում։ Խորհրդային միության վերջին հնգամյա պլանի հաշվետվությունը, երբ ամփոփվեց, կարծեմ սիեզդը, այսպես ասած, 87 թվականներ, ուրեմն հնգամյա պլանը բոլոր ոլորտներով թերակատարված էր, բոլոր, բացառությամբ մենք շինարարությունը գերակատարված էր։ Խորհրդային միությունը իր շնչառության վերջի փուլում համարյա նույն սիմպտոմներն է ունեցել, այսինքն շինարարությունը աճել է բավական բարձր տեմպերով։ Ուղղակի հիշեցնեմ, խորհրդային միության փլուզումից հետո ես անտառներ եմ կոչում, այն կիսակառույց շենքեր անտառներ եկեք վերհիշենք, այսինքն ամբողջ գումարը, կապիտալը, աշխատուժը ներ է դրվում այդ քարի և բետոնի մեջ, ինչը սկսում է քաշել տնտեսության մյուս ճյուղերը, այսինքն ռեսուրսները տանել դեպի միայն այդ ոլորտ։ Եվ երբ տեղի ունենում ճգնաժամ, այսինքն շինարարության գները իջնում են, Հայաստան տարօրինակ դեպի չենի, չէ, բարձր են մնացել, իհարկե անկում կա, բայց ոչ կտրուկ, ինչպես եղավ արևմուտքում, արդյունքում շուկան է մահացել, շարժ չկա, այսինքն նույնիսկ եթե ունես բնակարան, վաճառելը շատ դժվար է։ Եվ փաստորեն մահանում է միանգամից այդ սեկտորը։ Պատկերացրեք, դուք գործարար եք և ցանկանում եք շինարարության ոլորտում այսօր բիզնես անել, վերցնել վարկ, բնակարաններ կառուցել և վաճառել, դա բազմապատիկ անգամ հիմա ավելի դժվար է, որտեղ այդ հատվածը մահացել է, քան նախակրիզիսյան պահին, որտեղ աճ էր, արհեստական գները աճում էին և ձեռնտու էր։
Եվ գները աճում էին, եւ շահույթներ աճում, դրա մասն էլ է քիչ խոսվում, աշխատուժի արտադրողականությունը բավական մեծ դեր է կազմում այս ամենի մեջ, ինչի մասին քիչ են խոսում, ինքը մի քիչ խիստ մասնագիտական է, մասնարարպես շինարարությունում, շինարարությունը այդ ժամանակ թիվ 1-ն էր, այսինքն 1 միավոր աշխատուժը ամենաշատ տնտեսական աճներ ապահովում, ինչ է դա նշանակում թվերով, իրականում շահույթն է ապահովում. Այսինքն շինարարությունը կապիտալատար ոլորտ է, այն մարդա այդքան մարդկային ռեսուրսների վրա չի հիմնված, եւ այնտեղ կոպիտ ասեմ, 1 միավոր ներդրված, ենթադրենք դրամը, 1 միավոր շահույթ էր ապահովում. Այդ հնա աճի մասին, որ խոսում են, հիմնականում դա այն ձեռներեցների տնտեսական օգուտն էր, որը շինարարության ժամանակ մնում էր նրանց մոտ, եւ այստեղ ինչ որ մաս իհարկե հատկացվում էր հիմնական աշխատուժին, բայց այդ հնայի աճ, որ տեսնում ենք այդ մեծ գումարները, խոսքը գնում է շահույթների մասին. Լավ, եթե նույնիսկ ասենք մասնագիտական բացատրությամբ սա փուչիկ էր, թեև ասեմ սովորական շարքային քաղաքացիություն կալմամբ տնտեսությունը զարգանում է, շինարարությունը զարգանում է, շինարարությունը առաջ է ընթանում, հա, մարդիկ սոցիալական վիճակը առանձնապես վատ չի, հույս կա ինչ-որ, այսինքն հանրային ընկալումը ուրիշ է, մասնագիտականը չեն վիճում, ասում եք, որ փուչիկ է, բայց լավ, այդ ժամը տարիներին, այդ 10 տարիների ընթացքում այս նույն այսօրվա վարչապետը չգիտեր, որ փուչիկ է փշվում այն ժամանակ որևէ մի տար, մի բար, կարիք չկար, որ ասեր, թե ես ինչ փուչիկ ենք փչում, թե լավ հարց եք տալի, այսպես ասեմ, նույնիսկ եթե մինչ ճգնաժամային պահը ենթադրենք պատասխանատու մարմինները եւ վարչապետը չեն նկատել փուչիկը, բայց երբ տարակեց, հենց հաջորդ օրը կարելի էր հայտարարել, թե ինչու է այս ուղերձը ուշացել 10 տարի, նշվել է դրա մասին, ավելի 10 տարուց էլ ավելի, որովհետեւ երբ որ ճգնաժամը արդեն գալիս էր, վարչապետը հայտարարում էր, որ մենք համաշխարհային տնտեսության վարչապետը կամ թիմը, կոնկրետ չեմ հիշում, մոտեցումն այն էր, որ մենք համաշխարհային տնտեսական այդ ընտանիքի մաս չենք կազմում, ճգնաժամը մեզ կշրջանցի, մենք նույնիսկ կարող ենք սրանից օգուտներ քաղել եւ այլն եւ այլն։ Նման ուղերձներ երբեմն արվում են, որպեսզի հանդարտացնեն կրքերը, բոլորն է գիտեն, որ չենք կարող նման ճգնաժամից խուսափել, որտեվ վտանգավոր է նաև հակառակ ուղերձ տալը, ասել, որ վիճակը շատ վատ է եւ այլն, բացասական է ազդում, այնպես որ մասնագիտական գնահատեմ նման ուղերձ տալը վատ բան չի։ Այդպես ազդիվ լինել ավելի ճիշտ չի հասարակությանը։ Եթե դա չվերածվի պանիկայի, դա էր, ես ուղղակի հիշեցնեմ, նույն հենց փոխարժեքը, որը ես գտնում եմ արհեստական, դրամը բավական լուրջ արժևորվեց, ճգնաժամից հետո միանգամից 320-ից արհեստական պահեցին մի քանի ամիս, բարձրացավ 380 դոլարը, եթե գինը վերցնենք, կար մեծ ռեսուրս, որ կարող է իրոք տնտեսությունը ամբողջապես փլվի, դա պահպանվեց, բայց եթե վերադառնանք հակաճգնաժամային միջոցառումներին, այստեղ արդեն լուրջ հարցակարներ կան, եւ այստեղ կոնկրետ այս դեպքում, եթե դասեր քաղելու մասին է խոսքը գնում, ես ուղղակի որպես նախադեպ, հա, ես ուրախ եմ, որ վարչապետը նախադեպ է ստեղծել անցյալը քննադատելու հակաճգնաժամային գործողություններից, եկեք դաս քաղենք, մասնարարապես 500 միլիոն ուրախ լինենք անցյալը քննադատելու, բայց եթե իր ամբողջ ծախորդ գործունեությունը կառավարության չփարտի նախորդ կառավարությունների վրա, տեսեք, ասում է այս տարիների ընթացքում ինչքան տոկո բաները հիպոթեկային պայմանները լավացել են, տոկոսները իջացվել են, չգիտեմ, վարկ այն ժամկետները երկարել են, այս ամբողջ ուրախ կյանքը մեզ կառավարությունն է տվել, բայց պարզվում է, որ շինարարության ծավալները այդ ամենով հանդերձ նվազում են, հիպոթեկից օգտվող չկա, ինչպես դուք ասում եք, այդ բնակավարը մահացել է։ Չի մահացել, վերակենդանացավ բավական ուշ, իհարկե ոչ այն տեմպերով, բայց մահացավ հաջորդ 2-3 տարին, բանկեր ընդհանրապես հիպոթեկ տալը կանգնացրել էին, եւ գիտեք, կոնկրետ գործողությունների եթե գամ 500 միլիոն դոլար, օրինակ ռուսական վարկը որպես հակաճգնաժամային, չնպաստեց այնպես, ինչպես օրինակ գովաբանվում է, միանշանակ այդտեղ սխալներ եղան, եւ ամենալուրջ սխալը ես միշտ ասում եմ, որ այդ գումարի կեսը, որ տրվեց գործարար հատվածին, ընդհանրապես հաշվետվություն չտրվեց, թե ինչ է եղել, այսինքն եթե այն նման կրիտիկական պատասխանատու պահին ֆինանսական միջոցների արդյունավետ ծախսման մասին է խոսքը։ Պարզ բան է, այո, դա շատ պարզ բան է, եւ ավելին ասեմ, մյուս կեսն է, որ ուղղվեց շինարարության ոլորտ, նույնպես մեծ հարցականներ առաջացնում, որտեղ եթե նախքին շինարարությունը այլ ռեսուրսների հաշվին էր
մասնավոր ռեսուրսների, ինչպես նաև ենթադրենք լինցի հիմնադրամի եւ այլը, ապա տվյալ դեպքում գործունենք, երբ հանրային հատվածն է սկսում ուղակի աջակցել շինարարությանը. Այս արդեն լուրջ վտանգներ է այսօր պարունակում, երբ տնտեսությունը ամբողջությամբ սկսում է հանրային հատվածից կախվածության մեջ լինել. Սրա մասին այսօր չեն խոսում։ Լավ է, որ խոսեցիք ֆինանսների արդյունավետ օգտագործման մասին։ Ինչու ամբողջ մեղքը պարտել նախորդ կառավարությունների վրա, երբ որ այսօր նույնիսկ մարդկանց, ովքեր տնտեսագետ չեն, պարզ տեսանելի է, թե այդ ֆինանսական միջոցները տարբեր ճանապարհներով ստացված։ Եթե ասենք նախին կառավարության ժամանակ ասում եք լինսի հիմնադրամներ, չգիտեմ, հազարամյակի մարտահրավերներ, մասնավորներ եւ այլն եւ այլն, այս կառավարության ժամանակ լավ, տարբեր պատճառներով լինսը չկար կամ հազարամյակները չկային, բայց մեր արտաքին պարտքը ավելացել է 3 անգամ։ Ռուսական այդ վարկը մյուս կողմ, այսինքն այլ ճանապարհներով էլի ֆինանսական միջոցներ եղել են, ինչու այն ժամանակ ֆինանսական միջոցներով հնարավոր էր պահել տնտեսությունը, թող որ մեծամասամբ շինարարության հաշվին, հիմա հնարավոր չէր։ Շինարարական այդ վերելքը ամբողջ աշխարհում էր, այստեղ մի կարևոր պահ կա դրամական փոխանցումները, որ տեղի են ունենում Ռուսաստանից, ինչպես գիտեք, դրանք էլ բավական մեծ գործոն են Հայաստանի տնտեսության համար։ Բայց արդյոք ավելացել 3 անգամ։ Հենց դա եմ ուզում ասեմ, որ մեր ախորժակը տնտեսական քաղաքականության շատ ավելին է, քան հնարավորությունները։ Եվ այսօր այդ ախորժակը ստիպել է կառավարությանը կամ շատ են ցանկացել, փորձում են բավարարել արտաքին միջոցներով, գնահատական չտալով դրա ապագայի վրա ազդեցությունը։ Նույն տնտեսական աճը, որ տեղի ունեցել մինչ ճգնաժամը, կարելի այսպես կոչել ապագայի հաշվին տնտեսական աճ, այսինքն։ Բայց ներողություն, այսօր նույն բանն է կատարվում, ապագայի հաշվին է։ Վարչապետի թիմն էլ է դա ասում, որ ապագայի հաշվին շինարարության։ Բայց նույն բանը այսօր իրանք են անում։ Այսօրվա Հայաստանի այդ չնչին տնտեսական աճը, որ պահվում է, էլի ապագայի հաշվին է արվում, ռեսուրսների ոչ արդյունավետ օգտագործման հաշվին։ Եվ այդ նույն վարկերը եւ այլն, որ մենք թողնում ենք ապագա սերունդների վրա, մենք ավելի շատ վճարելու ենք ապագայում։ Բայց մենք որ անդադար սևեռում ենք շինարարության վրա, որ շինարարություններ փուչիկեր պայթեց, այսպես ստացվեց ավանները նվազեցին, բայց այդ տարիների տնտեսական աճից, եթե հանում ենք շինարարության հատվածը, ելի երկրորդ նախագահի խոսքերով ստացվում է 8-6%։ Եվ ասում է ցանկացած վարչապետ, չգիտեմ, շատ ուրախ կլիներ այդպեսի տոկոս ստանալ, այսինքն միայն շինարարությունով չի, էլի շինարարությունը կապող ուղակ է։ Երկրորդ աճի մեծ, եթե վերցնենք բաղադրատարը, այն ժամանակ դա հանքահումքային արդյունաբերությունն է կազմել, եւ որը նույնպես համարվում է խիստ, այսպես ասած, տնտեսագետների լեզվով ոչ հաճելի ոլորտ։ Եթե խոս գնանք այն ոլորտի մասին, որը երկարաժամկետ մեր տնտեսությունը իրոք կզարգացնի, մրցունակ ոլորտի մասին, ապա եւ այն ժամանակ եւ այսօր մենք այդ ոլորտներում լուրջ թերանում ենք։ Մրցունակ ոլորտներ են, այսպես ասած, արտահանելի ոլորտները, եւ խոսքը գնում է ոչ թե հումք արտահանելու մասին, այլ արտադրություն կամ ծառայություններ արտահանելու մասին, եւ ամբողջ տնտեսական քաղաքականությունը եւ այն ժամանակ եւ այսօր աշխատել են այդ ոլորտներին վնասելով։ Ուղակի աջակցություն է ցույց տրվում, անդնենք ուղակի, անուղակի բավական մեծ հարվածներ է այդ ոլորտը ստանում, եւ այդտեղ արդեն բարդ գործոններ են թաքնված այդ ամեն ինչի մեջ, որից մեկը միայն նշեցի, դա ռեալ արդյունավետ փոխարժեք է կոչվում, եւ այն ուղակի պատկերացրեք հարկ է դրած նման գործողության վրա, մոտարապես այդպեսին։ Խթանվում է ավելի շատ ներմուծումը, քան դա, եւ նման քաղաքականության մասին խոսակցությունները միշտ շշուկով են լինում։ Կենտրոնական բանկը եւ կառավարությունը աշխատում են ուղակի միջամտություններից խոսել, հատկապես կառավարությունը, մինչդեռ դա շատ կարճաժամկետ է օգնում։ Հայաստանը երկարաժամկետ հիմք տնտեսության այս 2008 թվականից հետո այդպես էլ չկարողացավ կերտել, եւ ազնվորեն ասեմ, ճգնաժամը իրականում մեծ հնարավորություն տվեց դա անելու։ Ճգնաժամը ոչ միայն ռիսկեր էր պարունակում, նաև մեծ հնարավորություններ տալի լուրջ ծրագրեր անելու, մասնարարապես ճգնաժամը համաշխարհային էր, ինչը նշանակում է աշխարհում կապիտալը այնինչ գույցներ փնտրում էր նորմալ տնտեսություններ, որ գա։ Հայաստանը վերցրեց այդ կապիտալը, նորից դրեց բետոնի մեջ, հա, սենց անում դնենք, այսինքն չդրեց այն մրցունակ ապրանքների արտադրության մեջ, ինչը կարող էր անել։ Մերեն պարզ օրինակ, մեծ վարկերից մեկը, որ վերցրեցինք, դա հյուսիս հարավ ճանապարհը որոշեցինք կերտել,
որը երկարաժամկետ անհասկանալի է, որտեղ ամենադժվար անանցանելի մասերին լուծում մինչև հիմա տրված չի, ոչ ֆինանսապես, ոչ տեխնիկապես, սկսել ենք հեշտ մասից, վարկ ենք վերցրել, տնտեսական ազդեցություն չունի այդ ծրագիրը, բայց ինչպես դուք նշեցիք, մեծ բեռ է մնալու ապագա սերունդների վրա. Մինչդեռ կարելի էր այլ գործողություններ անել, ինչպես գիտեք, խոսվեց տեխնոպարկի մասին եւ այլը եւ բոլոր այդ պլանները հոծ ցնդեցին։ Լավ, հա, այդ տեխնոպարկը բան հոծ ցնդեց։ Հիմա բոլոր այս ծախորդությունները կառավարության գործունեության մի պատասխան ունեն գործող տնտեսական թիմի կողմից, բա համաշխարհային տնտեսական ճգնաժամը։ Հիմա հարցնեմ, որ տնտեսական ճգնաժամը ինչ վնաս կտար, եթե մենք կուտակային կենսաթոշակային արդեն ներդրած լինեինք։ Հոյ։ Եվ որտեղ է երաշխիքը, որ մոտ ապագայում կամ ինչ-որ մի ժամանակ հետո այդ ճգնաժամը չի կրկնվի։ Ես ճիշտն ասած 2005-6 թվականներին էլ եմ եղել այդ քննարկումներում եւ այսեմ այստեղ մի քանի փաստեր բացեմ, հա։ Նախ այդ թվականներին իրոք կար լուրջ կոնֆլիկտ էկոնոմիկայի նախարարության, ֆինանսների նախարարության եւ կենտրոնական բանկի միջեւ, կոնյուկտուրային կոնֆլիկտ, թե ով պետք է այսպես ասած կարգավորի ոլորտը։ Եվ թեպետ երկրորդ նախագահը նշել է, որ այն ժամանակ չեն լսել եւ այլն, իրականում այն ժամանակ լսել են կենտրոնական բանկին։ Իսկ այն ժամանակ դոմինանտ դիրքում հենց կենտրոնական բանկը ուներ, այն թվերին արդեն իսկ պատրաստ է եղել ռեֆորմը, եւ Հայաստանը լուրջ ծերացող ազգ է, ինչի մասին չեն խոսում, լուրջ ծերացող։ Առանց աս ռեֆորմի էլ լրջության մասին չեն խոսում, չեն պատկերացնում դա ինչքան լուրջ է, եւ այս երկու տարի արդեն ծերացումը սկսել է։ Հատուկ եմ նշում ծերացման այս ժամանակահատվածը, որտեղ կենսաթոշակային բարեփոխումը, որ նախագծվել էր, ամենաձեռնտուն հենց 2005-6 թվականների ներդնելն էր, ուշացրեցին։ Միգուցե ընտրություններ էր քաղաքական պատճառով, պատճառներին տեղյակ չեմ, բայց այդ ուշացնելը շատ թանկ նստեց։ Բովանդակությունը մի կողմ դնում 2005 թվականին ներդնեին, 2009-ի ճգնաժամի ժամանակ ինչքան փող կորցնեին, ինչքան մարդիկ այդ ֆոնդային փորձաները այդ ճգնաժամին կայուն հաստատուն մնացել էին, կառավարում էին այդ փողերը եւ չէր կորի, հա։ Չէ, այդ նման կորուստներ ֆինանսական այդ կարգի չի արձանագրվել, հիմնականում եթե նկատի ունեք ներդրվեին այն ենթադրենք բանկերում եւ այլը, որտեղ սնանկացել են, այդ ռիսկը իհարկե կար, բայց կորցրեցին սերնդային դեմոգրաֆիկ առումով ամենալավ պահը։ Եվ այժմ ներդրումը իրոք անհասկանալի է այս պահին, որովհետև հին նախագծած մոդելը այժմ եթե ներենք դնում, այն արդեն սկսում է շատ անարդյունավետ աշխատել եւ իր օգուտները չտալ։ Չէ, հարցը նաեւ այն է, թե եթե ով է որտեղ երաշխիքը, որ ինչ որ մի անսպասելի պահի էլի ճգնաժամ չի լինի, չի կրկնվի։ Եվ այդ պարագայում ռիսկերը ինչքան են մեծանում այդ փողը կորցնելու։ Ոչ մի ֆինանսական ճգնաժամ հնարավոր չի կանխագուշակել, որ կանխագուշակի կդառնա աշխարհի երևի ամենահարուստ մարդը, եւ այդ ռիսկը այնքան համընդհանուր է, որ պետք է երևի մի կողմ դնել։ Այսինքն ցանկացած ասում, հա, ես դեռ չեմ ասում այս նոր զարգացումները մաքսային միություն, տնտեսական տարածք, դրամի ապագայի ամբողջությամբ անորոշություն։ Անորոշություն այս անորոշության պայմաններում, հա, նորից համառորեն եւ հետեւողականորեն երկարաժամկետ փողեր կառավարելը բավական բարդ բան է, որտեղ այդ ռիսկերը միշտ կան, համաշխարհային ֆինանսական ճգնաժամները միշտ լինում են, ինչ որ բարբերականությամբ ոչ մեկ չի կարողանում կանխագուշակել։ Ուստի Հայաստանը շատ փոքր պետություն է, որպեսզի կարողանա ինչ որ բան այդտեղ անել, եւ ենթադրենք այդ խնայողությունը կենսաթոշակային հիմնադրանում չէր, բայց ձեր բանկային հաշվում էր, նույն ռիսկը դրան էլ կազդեր եւ ազդեց Հայաստանի դեպքում, ազդեց, այսինքն այլընտրանքը դրա սպառելն է, ծախսելն է, այսինքն չկուտակենք ընդհանրապես, փողը ստանանք եւ ծախսենք։ Լավ, հույսերը փորձագիտական մակարդակում մեր տնտեսության ապագայի շտկել հնարավոր է, արդեն ինքն իրեն պետք է շտկվի, տնտեսությունը այդպիսի բան է, որտեղ պետությունը ի վիճակի չի ամբողջությամբ վերցնել, եթե չխանգարեն, չէ՞, ավել լավ է չաջակցեն այս պահին, որտեղ աջակցությունը մի մեծ վտանգ ունի, Հայաստանը լուրջ ոչ մրցակցային, ոչ ազատ տնտեսություն է, այսպես ասեմ, կան գայլեր, այսպես ասած, ամեն ոլորտում, եւ ցանկացած ոլորտ եթե աջակցես, ավելի շուտ աջակցելու ես այդ ոլորտի գայլին, քան թե տնտեսությանը։ Ավելի լավ է այսօր մտածեն ինչպես անեն, որ իրոք Հայաստանի տնտեսությունը մրցունակ դառնա եւ մրցակցային դառնա։ Մրցակցային ներքին, որպեսզի կարողանան իրոք
իսկական ձեռներեցնել, այսպես ասեմ, ռիսկի դիմեն եւ տնտեսություն կերտեն, ոչ թե հովանավորյալները, մրցունակ դառնա, իսկ մրցունակ, նորից եմ կրկնում, դա այն ոլորտներն են, որոնք եւ աշխատատարեն եւ տեխնոլոգիական փաստորեն առաջադեմ, ինչը Հայաստանում մինչեւ հիմա ես անկախ հայտարարություններից ռեալ լուրջ գործողություններ իրոք։ Շատ լավ, մեզ 5 րոպե ժամանակ է մնացել, հասցնենք մի քանի հարց նաև սոցիալական ցանցից կամ իրական հարցեր վիրտուալ դիմիկից։ Աննա Թումանյանը գրում է, հարգելի պարոն Խուշուրյան, ինչ եք կարծում, պարոն Ռոբերտ Քոչարյան իր քայլով փորձում է Տիգրան Սարգսյանին հասցնել ինքնահրաժարականի։ Ой, դա արդեն քաղաքական գնահատականի մասնագիտությամբ չի, բայց փորձեմ պատասխանել։ Ես սա դիտարկում եմ աղմուկ ռեյտինգ բարձրացնելու երկու կողմի։ Անձամբ շատ սուբյեկտիվ կարծիք եմ ասում, որովհետև ոչնչից նման աղմուկ ստեղծելը ձեռնտու է երկուսին էլ, ինձ թվում է։ Անդրանիկ Սահակյան ունի երկու հարց. Վերջին տվյալներով այն ինչ հայտնի է բնակչությանը, մեկ շնչին չափապաժնով 2000-2013 թվականների ընթացքում պետությունը ստացել է 160,000 միացյալ նահանգների դոլարին համաժեք գումար։ Հարցը ցագում, այդքան գումար ծախսելով մեկ շնչի չափապաժնով ինչ օգուտ է տվել մեկ շնչին։ Պետք է նայել եկամուտները ինչպես են վերաբաշխում Հայաստանում, ասեմ, որ ոչ այնքան արդար, այսինքն հաղքատներին դա այդքան չի հասնում, հարուստները ավելի շատ են ստանում։ Եվ հարցնում է, Հայաստանի բնակչության քանակը ինչքան պիտի լինի, որ բարեկեցիկ ապրի։ Քանակից բարեկեցությունը կապված չի, մարդկային կապիտալի որակն է դիտարկվում։ Հայաստանում ցավոք սրտի լուրջ անկում է արձանագրվել եւ դեմոգրաֆիական, այսինքն սեռատարիքային կազմը եւ առողջության առումով, եւ ավելի լավ է այդ երկու հարցը մտածենք։ Սերգեյ Անիսոնյան, Աշոտ Խուշուրյանի կուսակցական պատկանելությունը կարելի է իմանալ, ում շահերն է նա պաշտպանում։ Հարց. Ինչ դիրքորոշումի կենսաթոշակային կուտակային պարտադիր համակարգի վերաբերյալ այն պարագայում, երբ կա հանրային անվստահություն այդ համակարգի նկատմամբ։ Եթե առաջին կամ երկրորդ հարցերի պատասխանը ՀՀԿ-ն է, վերջին հարցը անիմաստ է։ Ոչ մի կուսակցության չեմ պատկանում, միշտ աշխատում եմ մասնագիտական կարծիքով հանդես գալ, այսինքն պատրաստ եմ եւ այս եւ այն կողմին պաշտպանել կամ քննադատել, նայած տվյալ հարցում ինչ կարծիք ունեմ, ոչ թե ըստ կուսակցական, հա, ոչ թե ինչ որ համակիր եմ եւ այլն, կենսաթոշակային համակարգի ներդրումը անվստահության առումով մի քիչ այլ կարծիք կասեմ, ես գտնում եմ, որ այդ բարեփոխումը երկարաժամկետ է, եւ եթե Հայաստանի ապակայի հանդեպ հավատ եւ հույս չկա, ապա դա շատ վատ է։ Այսինքն անկախ թե ինչ քաղաքական ուժի ես, բերեմ օրինակով իմ պատասխանը, ենթադրենք ծայրահեղ ընդդիմություն ես կամ ընդդիմություն ես, ապա պետք է կողմ լինես այս բարեփոխմանը, հավատով, որ վաղ ամիսօր դու ես գալու իշխանության։ Եթե անհավատությունը այս իշխանությունների հանդեպ է, ապա ստացվում է, որ մի 20 տարի հավատ չկա, որ իշխանությունը կփոխվի, ինչը ես բացասական եմ գնահատում։ Իրոք պետք է մտածել, հավատալ, եթե դա չի մնացել, արդեն զրույցը անիմաստ է։ Եվ սա արդեն վստահության հարց չի կոնկրետ իշխանությունների, մենք խոսում ենք մի բարեփոխման մասին 20-25 տարի ապագայի մասին, եւ հարցը ես կվերաձևակերպեի, հավատում եք արդյոք Հայաստանի ապագային 20-25 տարի հետո։ Իմ պատասխանը այո, ես հավատում եմ։ Հովանես Կարապետյան, հարգելի պարոն Խուշուրյան, ինչպես կբացատրեք պարոն Քոչարյանի նախագահության ժամանակ Հայաստանի բաշխիչ էլեկտրական ցանցերը ՌԱՕ-ին վաճառելն ու այժմ հայ-ռուս գազարդի վաճառքը Գազպրոմին, արդյոք դրանք կապված չեն կարմիր թելով։ Կապված են, որտեղ մյուս կողմը նույնն է, Ռուսաստանն է։ Ռուսաստանի տնտեսվարողները, այսպես ասեմ, ուղիղ Կրեմլից են աշխատում, այսինքն ես չեմ տեսնում էական տարբերություն կոնկրետ արտաքին քաղաքականության առումով, եւ դրանք շատ նման գործարքներ են։ Եվ այն գործարքը եւ հաջորդ գործարքը մեծ թերացումներով են տեղի ունեցել եւ մեծ ռիսկեր են պարունակել։ Մեր հակասել են նույնիսկ մեր անվտանգության դոկտրինին, որտեղ էներգետիկ անկախություն, ալենտրանքային էներգիան եւ այլ նշված են որպես կարեւոր փաստորեն փաստ։ Մենք ուղղակի մեր անվտանգությունը դրել ենք մեկ պաստորի նախբյուրից կախվածության մեջ, հակասել ենք մենք ինքներս մեր անվտանգության սկզբունքներին, եւ ոչ մի տարբերություն չեմ տեսնում, կարամ հավելեմ նաեւ հարուս գազարդի գույք պարտքից դիմաց գործարքը, որտեղ Հրազդանի 5-րդ էներգա բլոկը տրվեց եւ Մերգելյան ինստիտուտը եւ շատ այլ կառույցներ, ոչ մի տարբերություն այդ գործարքների մեջ չեմ տեսնում, նույն երևույթն է։ Սպառում եմ ժամանակը, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքանը սա երկրի հարցի ծրագիրներ, ես այսօր զրուցում էի մարդկային զարգացման միջազգային կենտրոնի փորձագետ, տնտեսագետ Աշոտ Խուշուրյանի հետ։ Լավ մնացեք։